7-8 kilok, sen ne gen, sen çor samar nere bir diğer tank. Zımtots hink, sen ne gen, sen çor. Bu yemek, vatsun hink dare abretsav, yev zınav matusaran. Bu yemek, matusaran zınanenin yetke, yerek հարյուր դարի աստուծո հետ կալեց և դղակներ ու աղջիկներ ծնով։ Եվ Ենոխի փոլոր օրերը 365 դարի եղան։ Ու Ենոխ աստուծո հետ կալեց և չեր գտնվեր, քանզի աստված արավ զանիկա, այսինքն հափշտակվեցավ։ Աստված աշունչի մեջ թեմքեր կան, որոնց մասին շատ քիչ բան կհիշվի, բայց անոնց աստեցյունը շատ սկալի եղած է թարերու ընթացքին։ Ենովք ասոնց մե մեգն է։ Իր մասին առաջին հիշադակության գհանդիպինք այս հատվածին մեջ, որ գարտացինք։ Եվ այդ գարջ մի քանի համարներում մեջ գտնվի իր գենսակրությունը, իր ծնունդը, իր համուսնությունը, իր զավակներ ունենալը, իր աբաշխարությունը, աստծո հետ կալելը և իր հափշտակությունը։ Երկրորդ հիշատակությունը գտնվի Եփրայեցիս 11-րդ գլխում 5-րդ համարին մեջ, հոն դարձյալ կհիշվի իր երկինք փոխադրվելը և աստծո վկայությունը իր մասին, որ աստծո հաճելի էր իր կյանքով։ Եվ երրորդ հիշատակությունը գտնվի Հութայի թուղթի 14-15 համարներու մեջ, և հոնալ իր ծառայության մասին փոքրիկ կաղապարմը գունենանք։ Ծնտոց քրքի մեջ երկու խորհրդաբատկերներ կան, երկու մտային բատկերներ, որոնք մարգարեական կարևոր ճշմարտություններ գսորվեցնեն մեզի։ Մեկը Ենովքն է, իսկ մյուսը Նոյը։ Ենովք ողջ համադասյաններու հափշտակության խորհրդաբատկեր է, իսկ Նոյ իսրայելի ժողովրդին մեծ մելութենեն անցնելուն և Քրիստոսի հազարամյա թագավորության մասնակցելուն։ Ոմանք չեն գնար մարգարեական ճշմարտությունները բետ եղածին պես իրար մե զանազանել և շփորության գանդիմին։ Ոմանք գսեն, որ քանի որ Նոյ չրհեղեն անցավ և քանի որ չրհեղեղը մեծ մելության խորհրդաբատկեր է, ուրեմն հավատացյալներ չրհեղեն պիտի անցնին։ Բայց ասիկա սխալ է, Սուրբ Քրային չէ, որովհետև Նոյ հավատացյալներու խորհրդաբատկեր չէ, Նոյ իսրայելի ժողովրդին խորհրդաբատկեր է։ Եթե այդպես եղած լար, այսինքն եթե թե Ենովք և թե Նոյ հավատացյալներու խորհրդաբատկերներ եղած լային, շփոթություն հարած պիտի քար։ Ինչու՞։ Անի համար, որ մեկ խորհրդաբատկեր մի դոսեր, որ հափշտակությունը մեծ մելութենին առաջ մի դոլլա, որովհետև Ենովք չրհեղեն առաջ հափշտակվեցավ։ Եթե չրհեղեղը մեծ մելութեն խորհրդաբատկեր է և է իսկապես, որով քանի որ Ենովք չրհեղեն առաջ հափշտակվեցավ, ուրեմն համադասյաններ մեծ նելութենին առաջ մի դա հապշտակվին։
İskete noyal vok çavadasyan meru horozabat gel yagats bilirler. Noyal birisi ve boş. Havadasyan mer, çöreğe ne ki bir daha pişta gibi. Bunu bilir yes çöreğe neçen ansa. Oraya mı gidesnek? Haga sütün pahum mu? Bir zaker, yerli horozabat gel meru içer. Fakat asca hoske ansı halagane. Aslat ilgizinke çö hagasır. Սրկոց վարձավերներ, որոնք աստոխոսկը չեն կիրեր շիրակ պարձացվել, անոնք են, որ շպովության գանդիմին և խավարասյաններն ալ շպովության գարաշնորդ են։ Որ մեկ ինձի հայտության երկու վրաներու մասին հարցուց։ Ասա որոնք են այդ երկու վրաները։ Ասի հիշված բաներեն տադելով, այսինքն ինչ են հիշված բաները, մեր համար գսովոր հրաշքներ գադարեց, Մոսես պետք է լա այդ հրաշքները գադարողը, մյուսին համար գսովոր երկինքը կոցեց, որ անցվեց չի դեղա, ով կոցեց երկինքը, եղյա, որովսի տադելով այն բաներեն, որ գհիշվին, այս երկու վգայիները պետք է Մոսես և Եղյա լան։ Ոչսա, ես ամասայն չեմ։ Որոնք են ասի, Ենոխ և Եղյա։ Ինչ իման վրա ասի, այդպես կսես, որովհետև սար Աստծո խոսքի մեջ գրված է, որ մարդու սահմանված է մեր անկամներնին։ Ուրեմն, քանի որ այս երկուքը չներան, պետք է երկիր կան, Մերնի և ետ երտան, որ աստոխոս կգադարվի։ Այդ բարակային իսի, պոլոր այն ողջ հավադացյանները, որ միտը հապշտագվին, բետք է ետ կան, Մերնի և ետ երտան։ Հոն դարգյան մխորեցավ, հետո ժպտեցավ։ Մենք ենք, որ սխալ եզրայացյուներու գուկանք և ոչ թե Աստուծո խոսքը։ Ենոխի աբրած շրջանին երկու տասակարգեր գային, գայինի սերունդը և սետի սերունդը, ասոնք գրիշմին ծնութոց չորս և հին կլուխներու մեջ, գայինի սերունդը աշխարայիններու, մեղավորներու սերունդ է, իսկ սետի սերունդը հոգևորներու։ Ենովքի և այդ շրջանի մասին մի քանի աչկարու եղելություններ գուզեմ ձեր հուշարձան հանցնել։ Առաջին, այդ շրջանը, որում մեջ Ենով ապրեցավ, փարոյապես ապագանած շրջանն էր, հիմարման պես թույլատու շրջանը, պերմիսիվ, մի ուներ ըսով չգար ամեն մարդ սրդին ուզածը գներ։ Գամեք մեկ գնով չկոացավ, երկուգին առավ, իր ժողովրդին պազմագնություն սորվեցուց։ Եվ նաև այս մարդը իր բոգի կործածը լալը գխոստվանի և գբարձնա, որ մարդ մերցուցեր է։ Արհեստ և ճարվար արվեստ մեջտեղ եգած էր, եգած և բլինց հալեցնելը սորված էին, և այդ միտաններեն դեսակ-դեսակ կործիքներ գիշկնեին, նա և կիրության և կեղ արվեստի շրջաներ, կնարներ, սրինքներ, դարպեր, նվակարաններ գշինվեին, նվակախումպեր և երջախումպեր գգասմագերբվեին, գինգանին, գինգուդային, գինգուդային, գխմեին, գերքեին, գզվարջանային, և գորսված միտենի բարդեզը մոր հողի վրա վեր հաստաբելու գաշխադեին, ամին դարի նոր կաղակներ գհմինվեին, և աշխարի պնակցյունը, այն ադենվա աշխարի պնակցյունը, սոսկալի առակությամբ գպազմանար։ Հիմակվան դես,
Şupatsats, Tsutsamol Ingerutyurma Poharinets, Nahkin, Kamest Ingerutyurma. Այս չուչանին ուրիշպան եվս պադայեցավ, որ պոխեց բադնության ընթացքը հաչորդող թարերունը։ Ինգած հեշտագներու մասնավոր տասագարգմը, մարդոց կեղեցի գաղջիկներեն իրենց գիներ արին։ Եվ թիվային սերունդնը մեջտեղ կերին։ Ուրջանքան բաջրասնեցին գխարտության, ոգեհարծության, մերելա հմայության, պաղտար կուշագության և զանազան սադանայագան կոր զումեություններու և ժողովուրդը առաշնորդեցին Սադանայա բաշտության։ Այս ինգած շեշտագներու մասին գրգարտան ձնութոց 6-րդ կլխում մեջ և նաև Խութայի մեջ բահեց մեծ օրվան Դադաստանին։ Եվ այդ ժամանակին ծագում նստացան զանազան առասպելներ, որոնք հյուսված էին Աստվածներու սիրային արգածախնդրություններու շուրջ և որոնք իբրև հին ծառայեցին հին հունական տիցապանության միթոլոջի։ Եվ այդ տիցապանությունը շատ ջող և շատ հարուստ տիցապանությունն է, որոնք մեջ Աստվածներ Աստվածներու գսիրահարին գամուսնանան, մրցակցյուն գծակի Աստվածներու միջև, մեղ Աստված, միս Աստվածը գտունավոր է, որբեսի անոր գինը, անոր ծերկեն արն է, և այս տեսակ ոպեր, ծպեր, պաներ, բայց ամբողջ քաղաքագլխությունը այս պաներուն գավադար, Եվ այս պանը իրենց գրոնքը եղած էր, իրենց ամենօրյա գրոնքը։ Եվ ասիկա ձագում արավ այս ինգած ռեշտագներու դեպքեն։ Շրջան մեր վերջևես, որ մեզի վինիշեցնի մեր աշխարին ներգա պարոյական, ինգած և ապագանած վիճակը։ Երբոր ուշակրատ գետը այս դեսակ մտնոլորդիմը մեջ ենովքի բես մեգումը ներգայիթյունն է, աբրիլն է, կորձելն է։ Կարտացինք, որ ենով Մատուսաղան ծնելին երկը հոգևոր փորձարություն ունեցավ։ Եվ այդ փորձարությանին ետ գստովածծո հետ կալել, այդ փորձարություն մենք ապաշխարություն կամ վերստին ձնունդ գվոչենք։ Աստծո հետ կալելու համար այդ ապաշխարությունը անրաժեշտ է։ Մենք հեշտակ չենք ձնիր, մենք ծադանա գծնինք, պայց ծադանան Աստծո շնորհքով հեշտակ գտարնա։ Մենք մեղքով գծնինք, բայց դեր Իսուս իր Սուրբ Արյունով մեր մեղքը կսրբե և մեզի նոր կյանք կշնորե, և մենք կլանք հավատացյաններ, հոգևորներ, Աստծո զավակներ, և Սուրբ Օգին ու կապ հնագելու մեր սրդին մեջ, և մենք կսկսենք Աստծո հետ կալել, որով Աստծո հետ կալելու համար պետք է ներքին հոգևոր փոփոխությունը ունենա մեկը, առանց որում չգրնար Աստուծո հետ կալել։ Եվ այդ փոփոխությունը վերջ կտնե Սադանայի իր ծառայության, վերջ կտնե մեղքի իր ծառայության, գլա հավատացյալ, գլա Աստծո զավակ, գկալե Աստծո ճամփուն մեջ,
Gekale Christosiet, եւ գեկալե Տեմիտրախտ եւ Հավիլենականություն։ Այդ փորձարարության յետքը ենով ըստ կալել։ Եւ 300 երկա դարիներ Աստծո խոսքը մեզ գսե, որ ենով Աստծո հետ կալեց։ Ենով իսկական հավատացյալն էր։ Ո՞վ է իսկական հավատացյալը։ Ան որ քրիստոնյա ծնած է, ոչ։ Եթե քրիստոնյանը գրոներ, հավատացյալներ եղածնային, այսօր մեր պանդերը քրիստոնյա անունը գրող և մգրդված պանդարյաններով, ոչրակործերով, քոլերով, ավազակներով լիչուն է։ Եթե քրիստոնյա անունը գրող քրիստոնյա է, այսօր մեր հանրադուները մգրդված և քրիստոնյա անունը ոչով հանրային գիներով, կոզմադիր գիներով լիչուն է։ Ուրեմն գտեսնեք, անուն, մանկական ուղղություն, մարդը չեն գնաց փոխել։ Եվ ասենք, որևէ իմաստ չունի Աստծո առջև, միակ Աստծո համար նշանավորություն ունեցողը մարդու մեջ նոր սիրտ մնե։ Չեզի նոր սիրտ մի դամ։ Եվ ձեր ներսիքին նոր հոգի մի դիտնեմ, այդ է Աստծո խոստումը։ Եվ ձեր մարմիներին այդ քարերին սիրտը մի դահանեմ և մարմիներին սիրտ մի դիտնեմ անունց տեղը։ Եվ իմ հոգիս, սուր հոգին մի դիտնեմ ամաշխարողի սերդին մեջ։ Որպեսի սուր հոգին զին տասյարագե, որպեսի սուր հոգին զին զորացնե, որպեսի սուր հոգին զին առաջնորդե Աստծո ճամփաներու մեջ։ Որպեսի ամաշխարողը գարենա Աստծո օրենքները կատարել։ Ինչ օրագրավ սկանչելի փրկությունը դեր Իսուս աշխարհ գրավ։ Սկանչելի իր սկսպեն մինչև վերջը։ Ենով ամաշխարած այն ադենդահադոգ վերստին ծնած Աստվածավաղ նվիրված սուրպոքյով լեցված հավատացյալներ։ Աստծո հետ մտերիմ հարաբերության մեջ եղող ու Աստծո հետ կալող հավատացյալը։ Սիրելի եղբայրներ, քույրեր, մենք պետք է կարենանք ասել, որ ես Աստծո հետ նկալեմ։ Այս մգայություն մենք մեր անձին համար պետք է կարենանք ասել։ Բայց որպեսզի մենք կարենանք Աստծո հետ կալել, պետք է իր գաբերը գտրել Սատանայի հետ, մեղքի հետ, աշխարհի հետ, բոլոր օդար աստվածներու և գորքերու հետ, մեղքի իր հարաբերությունը մի անգամ միշտ դրե, որովհետև Աստծո հետ կալողը չի գնա նաև այս օդար աստվածներու և գորքերու հետ կալել։ Չէ՞ գնա ռուսաբ երկու դերոջ ծարայել, մեր դերը, գամ ձիմին ծարայեք, գամ աշխարհին, գամ մամունային, գամ մեղքին, գամ Սատանային, կարգ մհավատացյաներ ուսեն երկու աշխարհներն ալ վայելել։ Եվ դասարձած խումբի մեջ օրման բծախնդիր ոգևոր կյանքի մասին խոսեինք, աղջիկ մենք ինձ որքան գնանք աշխարհ երթալ և մեր պրգությունը չի գործընցնել։ Այսինքն, գուզե հոգևորգենք ապրել, գուզե երգինք երթալ, մյուս կողմենալ գուզե գրծածին չափ աշխարհը վայելել այն չափով, որ այսին գրնա իր մորթը ազատել և երգինք երթալ։ Այդ փափակը ունեցողներ առողջ հավատացյալներ չեն։ Ինչպես գնում հոգևոր կյանքը ապրել, ինչպես նաև գնում աշխարհը ապրել գսեմ, երբ մեգումը սրդի մեջ այդ փափակը գա, թե ինչպես գնում քիչ մնալ օգտվել, այո, ուզեմ երգենք երթալ, ուզեմ հոգևոր կյանքը ապրել, բայց քիչ մնալ ուզեմ այս աշխարհը ապրել։
Ve sen ay ve saat havadasyanları vücağı kapıdan kabore. İskagan havadasyalı ay ve çifa fakir. İskagan havadasyalı gıpa fakir bor gırtsa zinçap, mekken, aşharen, sadanayen, herama. Aslı zor modena, ançapı gormen aşharen de heraman, aslı zor de modena. Ançapı gormen aşharen de modena, aslı zmeye de heraman. Galiliçe yer mükkün almayan adın herama. Gam megun bir de bir modena, gam misin. Yeter aslı bir de modena, misin, bekle heraman. Bekle harajarın, mergabera, bekle amret gıdren. Yemok, aykı sak megunir. Ye paisis tohtin heynada yenok nasın esmes kse. Havatkov yenok yerge pohat şüvetsa gobesi mahçedesine uda uçer kıtmır. Vasınca asfalt pohat ret zaniga. Kansi anot pohat şüvenin araç bu gaybetsa te astudzo haceli eh. Yenok astudzo haceli eh. Ne dere gütsavı sen. Yes, eyim horus haceli yok. Panerim yayın gırnamını. Ye münger bu havada çiyanlar, pek geçer nasıl? İn orad spolor paneros, astu zohat jeliyan. Havada çiyanlar pek geçer nasıl besel? Ayse, iskagan hotelor yankı, iskagan havada çiyanlar yankı. Ye mutkime şuna nak sayır olur şuna, var gün yok bana gençer. Yek men hotelor yankı masin yuhosin, yek pızakın, yek hotelor yankı, yek sırpıtyan masin yuhosin. Gülsen, ooo, adı gülsen, vanagan yeru, ciknavo yeru korce. Vorbesi garinas, ma makur gyank abril, ois aşkaren bekke kaşviz, meran kulu hıbızlık yuvar mışınez, voç ahçık desnes, voç bin desnes, voç video desnes, voç televizyon, voç sinema, voç mekpan. Aynı den, gülnas makur gyank abril. Voç ait besçe. Այն մարդը, որ միտքը մակուր չէ, լրան կլուխն աջկնավորն ալ, բանագանն ալ, գրնայի մտքի մեջ, մեղկեր կորձել, որոնք ուրիշ ծեղոր չիրնար կորձել. Բայց ենոք, բանագան չեր, գսել դրակներ և աղջվիներ ձնավ, ունենիքի դեր մեղներ, արև դրագաներ, տրան միշայեր, գաշխադեր, Abaganat, paro ebes ingaz martots meçtere. Dini meç kabrer, çehi meç kabrer. Paçı makur gümler. Makur gümler. Atsa hankinle ciş tıran arçin. Ur poşin, se poşin. Yerdi var bir meç. Cermagı sevgine. Zayg mıgar. Cermak çünibes. Yemek müşmaret ayıs zayıgı, tınlaban olsa, sarı güzel mi olsa, hiç bes ayıs zayıgına yer cerma bütün, yer makur bütün bahel, yer çentar gibi, aslı çün çigrel ayıs çoşana gen, doğru bir yolu sav tınlabanı, ayıs zayıgı haddütün mü ulu, iyi bran mistok, seyir koşkinere, gıbane, gıbrende, çın tümir. Ya ayıs bes gelmez mi buna? Yenok, atsanki tıran arçev, kıtlı olay zayline, kuşeru meç, vart, iskadan vart mı, kuşeru meç. Ahba güldin bra, meçsaz, keretik zayin mı, yenok aytır, ne diroç biz. Meralomleru hep misle çar, geral kımet, pat anins mehken çıbırı zıvetsap. Korun yeru tıbav. Pohanak korun yerun koru dükün irin ansinilu ir makmuçunu korun yerun anse ansa korun yere makrebet sanı. Kıskan çeli pane asiga. Havalatsiyan namaz besbet gerler. Gabriel korzer. Ay istesek mutlu ordin meç. Arans boryeve astilçun greliu ait mutlu ordin. Havari meç paylo astma. Tuşokki meç abro iskagan hreştagma. Ay sergen ofk.
İskagan havada çalane, vori yemi çabayren, aste çünçü gireş, anuz harmarelu çaşkadir, yergin müşagüitin harmarelu çaşkadir, İskagan havada çalı haga müşagüitin counter culture'in gıbatgani. İskagan havada çalı gıbaykari ait müşagüitin sıkhalı hantimanelu ir makur sur gankov yer Gençler. Ոչ մի աստղամար գաբրեր այլ նաև աստղամար գոր ձեր, ան քիլագից էր, որ հավատացյալ արակելությունն ու իր բազմանաց շրջանագին հանդեպ և գուզեր այդ արակելությունը գադարել. Ենոք զաստված գվգայիր իր ժողովրդին, զաստված գքարոզեր իր ժողովրդին. Ոչ մի նավաշխարություն գքարոզեր, այլ նաև նուրբ մարգարեական Müter bir karozer, iyi jovurtin, kutay tuhtin dasın çorot hamarin meç. Yenor ki meg markare öten nasin gartan uraç beskise. Anins bıra markare açan yenor kal, vor yok herorte atamen ulusal. Aha dere ir küravo sürperovo yegal. Yenor ays markare öten verav. Yavaşıya agnar bütün mü ne? Մեծ Նեղութենին ետքը Քրիստոսի իր քյուրավոր սուրբերով Երուսաղեմի Թիմացի Եղովցի Թիմաց լեռան վրա իջնելու իր հազարամյա թագավորությունը հիմնելու համար։ Երոր ուշակրան գետը Ենովքի հափշտավությունն է։ Երեք հայուգարի շարունակ Աստծո հետ քալեց, հետո երկինքյանքան մոտեցան, որ աստված զինք ներս ռամցուց։ Եվ միասին կալեցին թրախտեն ներս մտան։ Այդպես վերջ կդավ Ենովքի այս երկային գյանքը և բանկրտությունը։ Մեկ վարյան հոս էր, մյուս վարյան հոս չէր։ Այսպես միտել հավատացյալներու հափշտակությունն ալ։ Մեկ վարյան հոս միտելնանք, բայց մյուս վարյան պիտի աներևույթ թռնանք։ Մեր հակոսները, մեր գոշիկները հոս միտի մնան, բայց մենք միտի փոխվինք մեր անընդարտի մեջ և աներևույթ պիտլանք, ահա ձեզի խորհուրդ ու գզրուցեն, ամենս միտի չմնչենք, բայց ամենս հար միտի փոխվինք, հանգարձակյա, աջ կոծեր փնելու մեջ, վերջին փողին հնչվելու ադենը, որովհետև փողը միտի հնչվի ու մերենները հարություն միտարլեն առանց աբագամության և մենք ալ միտի փոխվինք, առաջին գորմտացիս 1951-52. Վասնզի դերը ինք աստարարության հրամանովը, հեշտակապետին ծայնովը ու աստձոքովով երգինք են գիրիչն է, և Քրիստոսով մերածները առաջ հարություն գիտարնեն, և մենք ալ, որ ոչ մնացած ենք, անունցնով միկ դեղ բիլ հապշտակվին, ոնբերով դերոչ արջև երլելու ոտին մեջ, և այնպես Հավիդյան դերոչը հետ գիտոլանք, ուստի մեկս մեկ մխիտարեցեք այս խոսքերով. Առաջին Թեսաղոնիկեցի 4:15-17. Ու սպասենք այն երջանի հույսին և մեծ Աստուծո ու մեր փրկիչ Տեր Հիսուս Քրիստոսի Փառքին հայտնվելուն։ Դիտոս 2:13. Ուզեմ ձեզի հարցը մարցնել, պատրաստ եք այս հափշտակության համար։ Եթե այս վարյանին փողը հնչե և Քրիստոս իջնե օդ, իր ժողովուրդը իր կով առնելու համար, այս վստահություն ունիք, որ մի հափշտակվիք, ձեր մեղքերը ներված են Քրիստոս սիրուն, Քրիստոսի արյան մեջ մաքրված են, դուք Աստծո հետ կքալեք, իմաստուն գույսերով ես պատրաստ եք, որովհետև հիմար գույսերը չգրցան մտնել հարսնիքի սրաղը, որտեղ պատրաստ չէին, և գսե, որ պատրաստ եղոները մտան և թուրը կոցվեցավ։ Ոչ միայն աբաշխարել պետք է հափշտակվելու համար, այլ նաև Աստծո հետ քալել պետք է, պատրաստ վիճակ պետք է, սխալ վիճակներեն բոլորը ինձ երկազատված, Աստծո հետ հաշտ, մարդոց հետ հաշտ,
Ve mer sildera mer mi spiçera beçe mez meratren. Mer sildera mer fiçe mez yamar bekke begaye bo tun aslı zo haceliyes. Tun badrastes hapşta gibel hamar. Şat hişada gele bidolla. Aşhari badmışan meç anlahın tas var yanma ay hapşta gut yan ora. Mege bidar nebi gisemişi bidar çıkbi. Havadatçıya yine bir daha da bir ana başkar amusyanı hospidi muna. Havadatçıya amusyanı bir daha da bir ana başkar yine hospidi muna. Önden ikne er bir de parçlıvin. Havadatçıya zınok bir daha da bir ana başkar manugner, badanner, zavagner hospidi muna. En sos kalifane ayın oru. Suki, ağagi, gozi, cici, orer gidollan, hapışta gütyan, hatşorto orera. Yebiyete mel meçkan sirili hükiner, borong bazras çen, borobede borong abaşkorat çen. Megadi arnelov ayin yerel utkiyona bor, hapışta gütyona görüne bor gibi, vargan badahil mühnis, ays jovovin turs çelads, görüne hapışta gütyona derinunen al. Ayin kan mode, Հարցերեն մեգումը նշաններով մասին, ուսեր այլ եղուս նշաններով չեմ ուսպավեր, Քրիստոսի ոտկին ծայները մդիկ գնեմ, Քրիստոսի ոտկին ծայնը լսելու եդել եմ, հապ այլ եղուս նշաններ զիս չեն էդա կրշեր. Շատ դանյորայց գիբրոս հարցայց Այս մի քանի օրերին երսավ Քրիստոսի երկրորդ քալոսը հապշտակություն ինչ-որ մտ գլա։ Այդպես գսան սկան որսավ ամեն վարյան Քրիստոս բիդիկա։ Երսավ այսօր նորման սավ մի քանի անգամ քորձս ծկեցի և թուրս ելա և երգինք նայեցա դեսնել համար թե Հիսուս գոկա։ Այդպես ագսպասել հավատացյալը մաքուր գբահե։ Այդպես ագսպասել ամեն վարյան սպասել Havadatsiyalı badrast gıbahe. Yer yeri gan mermeç aysor sireli hokiner, voran da gaymına başkara çen pörgübats çen, voran gambaça hosmini mınan, in soska lipani hosmınal, ayt mez nevutyan, voran nasim merdera, Matios avidari iksan çoğurt kökon, iksan merdera ot hamarin meç ısab, kanzi, aynadın, aynbesi mez nevutyun gidanla, voru nimana aşhari ıskispen, minşehima yağats çe, voçal bidalla. Այդ մեծ նյութը որ հապշտագության մի դեր հաջորդ է, ունենք որոնք մի դեր հոսմունան այդ մեծ նյության մի դոստի բին մասնակցիլ։ Եվ եթե աբաշխարած չես սիրել ոգի, գրնաս այս վարյանին աղոթել և ուսել դեր Հիսուս չեմ ուզեր հոսմունալ, իպրե մեղավոր կեզ ինքան Սուր պարինովուկ մաքր է պոլոր մեղկերս, աննախոքիս պրգ է, և զիս ալբերար միս ողջ հավադացյաներում հետ, անվանը սիրույն, ամեն։